Ներքին, ուրեմն, համաձայնությունը, թե ինչ պիտի ըլլայ այդ մեկը, չկայ։ Որքան որ դուրսէն կարելի է տեսնել, Հայաստանի արտաքին քաղաքականությունը ամբողջականօրէն, գրեթէ ամբողջականօրէն կը պայմանաւորուի, ուրեմն, տարածաշրջանային մեծ պետութիւններու եւ ոչ տարածաշրջանային մեծ պետութիւններու շահերու բախումով կամ շահերու հանդիպման կեդրոնին։ Հոն որոշումներ առնելու կարողութիւնը այնքան ալ յստակ չէ Հայաստանի պարագային, մասնաւորաբար, որովհետեւ երկիրը մանաւանդ պատերազմէն յետոյ շատ խոցելի է։ Տնտեսական իմաստով խոցելի է, քաղաքական իմաստով խոցելի է, ապահովութեան կամ անվտանգային իմաստով շատ խոցելի է։ Եւ նորէն կ'ըսեմ, մեկնակէտը, կը ներէք, որ կը շեշտեմ այս կէտը, բայց մեկնակէտը ինձի համար միշտ ներազգային, ուրեմն, գործոնն է։ Եթէ հոն դրուեցաւ առաջին քայլը, կ'ենթադրեմ, որ մեր մէջը կայ պատմական բաւական իմաստութիւն, այդ քայլէն յետոյ նաեւ ինչ ընելու մասին մտածելու։